մեր միասնության համար, մեր հաղթանակի համար, մեր ազատության համար։ Կեցցե Հայաստանը, կեցցե հայ ժողովուրդը։ Գիտեմ, որ այս ամեն ինչը շատ նոր է, հուզվելու խնդիր չկա, հուզվելու հարց չկա։ Մենք գնում ենք հաստատակամ, խաղաղ, սահմանադրական դեպի մեր ժողովրդի հաղթանակը։ Եվ Պարոն նախագահ, Ես պետք է Ես արդեն խոսել եմ, ես արդեն խոսել եմ։ Եթե կեղծ երդում է լինելու, ապրիլի 9-ին, եւ եթե վեհափառ հայրապետը այդ կեղծ երդումը պղծելով Աստվածաշունչը պիտի օրհնի, իմ դիակի վրայով կանի։ Ես էլ եմ Երթաք խաղաղությամբ, հանգիստ, իրավական, սահմանադրական, ես ելույթ կունենամ ուրբաթ օրը, ամսի 15-ին, ժամը 5-ին։ Շնորհակալություն։ Հետ գնացեք։ Հաղթելու է, ինչ հացադուլի մասին է խոսքը։ Լավ, հանգիստ, հանգիստ։ Մի արա, բալիկս, խնդրում եմ։ Ժողովուրդն էլ է նստում հացադուլի, որը տենց է։ Սիրտս ցավում է, թոռներիս համար, քեզ համար, բոլորի համար, որ անգործ են, որ սոված են։ Չեմ խոսել, այստեղ չեմ Չեմ խոսել։ Քեզ պինդ պահի, բալ ես։ Աստծո օրհնությունը վրա։ Այստեղ քարեր, քարեր պետք։ Մի խոսացեք։ Իրան առողջությունն է մեզ պետք։ Մեզ իրան առողջությունն է։